Բարի երեկո, սիրելի հետևորդներ, ուրեմն այն Ուժեղ Հայաստան կուսակցության երեք ուժեղ տղերքը, որոնք հետախուզության մեջ էին, պատգամավորի չակերտավոր թեկնածուները, նրանցից մեկին այսօր բերման են ենթարկել և հայտնում են քննչական կոմիտեից։ Անուն ազգանունն եմ կարդացել ու ծիծաղից թուլացել եմ։ Եկել եմ ձեր հետ կիսվելու, որպեսզի դուք էլ իմանաք։ Վահե Թավաքյալյան։ Այ Թավաքյալի, քեզ որ կաշառք են դավերի արել, չեն ասել այդ կաշառքը նորմալ տուր, որ չբռնվես։ Էդ ինչ Թավաքյալի ձևի ես էդ կաշառքն տվել, որ էսօր քեզի քննչական կոմիտեն բռնեց։ Էս թերա կինեք, որ տաշիր սամոյի մի եկն երկուս չի դառնում։ Էս թերա կինեք, որ էդ մարդ էսօր իլեգ հայտարարա, քսա ժողովուրդ ջան, հնար չկա, ճար չկա, քենի ես չդարձիր եմ վարչապետ, չկրնամ օտար երկրներու պասպորտներուց հրաժարվիմ։ Էս երևույթի էդ մարդն մտածա, որ օտար երկրներու պասպորտն հուր անձնական ապահովագրությունն ա։ Վայ, ապահովագրեմ ես քեզի, տաշիր սամոյ, ինչպիսի խայտառակություն։ Այսքանը։